Շնորհակալություն, հարգելի փոխնախագաներ, հարգելի գործընկերներ, ես նախ չեմ հասկանում, թե դուք ինչի վրա եք զարմացած, սիրելի քաղաքացիական պայմանագրի խմբակցության անդամներ, ընդհանրապես չեմ հասկանում, որտեղ լրիվ տրամաբանական են գործողությունները, որ անում է ընդդիմությունը, ու ի պատիվ մեր ընդդիմության պետք է հայտարարեմ, որ իրենք դա չեն էլ թաքցրել, ուրիշ բան, որ դա այսպես լավ չի արձանագրվել մեր քաղաքացիների ու մեր հասարակության կողմից, ինչու՞ նա բանը։ Մեր ընդդիմադիր գործընկերների մասնավորապես Հայաստան խմբակցության առաջնորդին լրագրողը հարց է տալիս իր ասուլիսի ժամանակ, ասում է՝ դուք ինչ եք կարծում, Հայաստանը պետք է անդամակցի Ռուսաստան Բելարուս միութենական պետությանը։ Այդ մարդը պարզ հայերենով պատասխանում է, ինչը հատուկ չի իրեն իհարկե, բայց ամեն դեպքում պարզ հայերենով մարդը պատասխանում է, ասում է՝ հիմա պատրաստ չեմ այդ հարցին պատասխանել, բայց գուցե անվտանգային տեսանկյունից մենք կարիք ունենք ավելի մեծ միավորի մեջ ընդգրկվելու։ Պարզ, պարզագույնս ասում է, այնքան պարզ, ինչքան դա հնարավոր է։ Հիմա զարմացած դեմքեր ենք ընդունում, որ մեր ընդդիմությունը եկել է ստեղ փորձում է դիսկրեդիտացնել Եվրոպական Միության առաքելությունը։ Էդ դրամաբանական է։ Հեսա մի քիչ հետո էլ դա զարմացած դեմքեր ենք ընդունելու, որ ընդդիմությունը միութենական պետություն մտնելու պահանջով ցույցեր է անելու փողոցներում, ահուն ուրիշ բան դնելով, բայց ակնհայտ է։ Զարմացած դեմքեր ենք ընդունում, որ ընդդիմությունը կառավարության ներկայացուցիչին ասում է՝ դուք անձնական պատասխանատվություն եք կրելու։ Այդ ի՞նչ անձնական պատասխանատվություն ենք կրելու։ Այդ դաշնակցական պատվալներում ինչ-որ ռումբի բան է, հա, ռումբերի արտադրության ինչ-որ տենց թեմա կա, լսել եմ։ Արտադրական ծավալներն է մեծանում, քանի դաշնակցական է վերջերս ձերբակալվել առհասարակ ռումբեր տեղադրելու գործով, անմեղության կանխավարկած իհարկե չխախտելով։ Տերորի հետ ձեռք-ձեռքի բռնած գնացող ինչ-որ խմբավորումներ կան բանից պարզվում է Հայաստանում, տենց մի հատ էլ բան է, այն ասում է, թե կարան ինչ-որ մեկին սպառնան։ Հավատացեք ձեզ, հավատացնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետությունն է այդ բոլորի սպառնացողը ու այդ բոլոր տերորիստական մարդ ու միջին խմբավորումները իրանց կյանքը շարունակելու են շատ ցուրտ ու մութ վայրերում։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։